Ռեզդոն հերոստատության եթերում լուրել լիատվականը սկսում էր աշխատանքը բարև ձեզ։ Այս հոկտեմբերի 25-ի ժամը 13:00-ի սահմաններում Երևանի կենտրոնական Խանջյան փողոցի վրա տեղակայված Ջոս ռեստորանային համալիրի հարևանությամբ կառուցվող շենքի 3-րդ հարկի փլուզման հետևանքով վիրավորվել են 10-ից ավել շինարարներ։ Ականատեսները նկարագրում են, թե ինչ առաջնով է կիսակառույցի 3-րդ հարկը փուլ եկել։ Ենթադրվում է, որ փլուզման պատճառը նախագծային սխալն է եղել։ Ժամը 13:10-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Խանջյան փողոցի վրա շենք է փլուզվել և կան տուժածներ։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել և ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խմբի աշխատակիցները և Երևան քաղաքի վարչության տարբեր ստորաբաժանումներ տեղում բերկարծառության տնօրենը, ինչպես նաև ղեկավար աշխատակիցներ։ Փլուզվել է կիսակառույց շենքի 3-րդ հարկը և 11 աշխատակիցներ մնացել են փլատակների տակ։ Ձեռնարկված աշխատակների շնորհիվ այս պահին 8 հոգի տեղափոխվել են մասիվի հիվանդանոց, նրանց վիճակը ծանր է, իսկ մնացած 3 տուժածների վիճակը բարվոք, նրանք դեպքի վայրից իրենց ոտքով դուրս են եկել։ Այս մասին քիչ առաջ դեպքի վայրում տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների բարձրաձայն պետի տեղակալ և արտակարգ իրավիճակների նախարարության արտակարգ ալիքի տնօրեն Նիկոլայ Գրիգորյանը։ Նա նշեց նաև, որ փրկարները դեռ աշխատում են, փորձում են գտնել բոլոր վիրավորներին, տվյալներն համեմատում են աշխատի տվյալների հետ։ Փլուզման պատճառների մասին կարող ենք ասել փորձագիտական եզրակացությունից հետո միայն, այսքան մարդ է տուժել, քրեական գործ կառուցվի և թե ոչ, ինչպես նաև նյութերով կներգրավեն տարբեր փորձագետներ, որոնք կներկայացնեն տվյալներ, այս պահին նաև ճշտվում է, ում շենքն է այն, հստակեցրել է Նիկոլայ Գրիգորյանը։ Դեպքի վայրում շարունակվում են փրկարական աշխատանքները, աշխատում են արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարծառայության աշխատակիցները, Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումները և շտապօգնություն ծառայությունը։ Սիբիրախտի տարածման նոր վտանգ չկա, քանի որ վարակված կենդաններ այլևս չեն հայտնաբերվել։ Նախագահ Հովհաննես Մկրտչյանը հավելելով, որ հիվանդության տարածման օջախը հայտնաբերվել է։ Դա եղել է Միջանոց ծովակ համայնքից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող արոտավայրում, գիտեք, կենդանները արոտային շրջանում պահվում են սարում։ Հնարավոր է, որ այնտեղ է եղել, այնտեղից եւ հողից են նմուշ բերել եւ այս պահին կատարվում են ախտանման աշխատանքները։ Սիբիրախտով հիվանդ է եղել 1 կամ 2 անասուն, ասում է Մկրտչյանը, որոնց մորթից հետո մսից հիվանդությունը փոխանցվել է մարդկանց, բայց չէ որ հիվանդ մարդիկ կան ոչ միայն Վարդենիսին մոտ գտնվող ծովակ, այլ նաև 2 այլ գյուղերում։ Ասենք նաև, որ յուրաքանչյուր տարի պետական միջոցների հաշվին Հայաստանում բոլոր անասունները պատվաստվում են մի քանի առավել վտանգավոր հիվանդությունների դեմ, որոնցից մեկը նաև Սիբիրախտն է։ Փաստորեն անասունները պետք է որ պաշտպանված լինեին։ Այդ դեպքում ինչպես են վարակվել կամ միգուցե պատվաստված չեն եղել, մեր այս հարցին Մկրտչյանը պատասխանեց։ Հովհաննես Մկրտչյանի խոսքերով այսօր շատ խիստ վերահսկողություն է սահմանված թե Գեղարքունիքի մարզում, թե Հանրապետության ողջ տարածքում ու հատկապես Երևանում, որտեղ մսի սպառման ամենամեծ շուկան է և Սիբիրախտով վարակված մսի որևէ դեպք չի հայտնաբերվել։ Եվ վերջում ասենք, որ Սիբիրյան խոցի այս բռնկումից Գեղարքունիքի մարզում հիվանդանոցներում էին հայտնվել ավելի քան 30 մարդ, նրանցից կեսից ավելին արդեն ապաքինվել է և դուրս է գրվել, մի մասը սակայն շարունակում է մնալ հիվանդանոցներում։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը չի բացառում, որ Հայաստանի Հանրապետական կուսակցություն և Բարգավաճ Հայաստան կուսակցությունները առաջիկա նախագահական ընտրություններում ներկան նախագահին սատարող համաձայնագիր կստորագրեն։ Մանրամասներն Ազատություն ռադիոկանալի մեր գործընկերների պատճաստած տեսանյութում։ Հնարավոր է Հանրապետականն ու Բարգավաճ Հայաստանը առաջիկա նախագահական ընտրություններում Սերժ Սարգսյանին սատարելու մասին նոր հուշագիր կամ համաձայնագիր ստորագրեն։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանից հետո լրագրողի հարցինի պատասխան չբացառեց վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Կառավարության ղեկավարը նախ հիշեցրեց, որ ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը, ով նաև Սերժ Սարգսյանին սատարելու մասին 2011-ի համաձայնագրի տակ էր դրել իր ստորագրությունը, դեռ չի հայտարարել, որ հրաժարվում է դրանից։ Ապա հավելեց. Իհարկե ոչ մի բան այս պայմանությամբ չեմ բացառում, որ կարող են լինել նոր համաձայնագրեր, նոր հուշագրեր,
որտեղ կֆիքսվի, թե քաղաքական ուժերը ինչ դիրքորոշում պետք է ունենան ընտրությունների ժամանակ։ Քաղաքաշինության նախկին նախարար Վարդան Վարդանյանն այս շրջանակներում անգամ հարցակնության էր կանչվել, վարչապետն այսօր նկատեց։ Իսկ նախարարները, որոնք ղեկավարել են այդ տարիներին, ինչ-որ պատիժ կլինի նրանց, թե ոչ, եթե պարզվի, որ տեղյակ են եղել, կան այդպիսի բացահայտումներ։ Գիտեք, մենք այդպիսի նպատակ չունենք քաղաքական գործիչների նկատմամբ, մեր նպատակն է բացահայտել այդ գործընթացներում տեղ ունեցած փորձությունները եւ աջակցել մեղավորներին։ Պարոն վարչապետ, քաղաքակիրթ երկրներում, երբ կոռուպցիոն սկանդալ է լինում, նախարարներ, ոլորտի ղեկավարներ, կառավարության ղեկավարներ հրաժարական են տալիս։ Սա այն սկանդալը չէ, որը արժեր հրաժարականի։ Որ սկանդալի նկատի։ Բացահայտումները, գնումների ոլորտում բաց թողումները, չարաշահումները։ Ի վերջո կառավարության ղեկավարը դիք եք եղել այդպիսի այսինքն դուք շարունակում եք այն թեզը, որին ես արդեն պատասխանեցի։ Այդ քաղաքակիրթ երկրների փորձը շատ բազմազան է։ Ուրեմն, իհարկե կան դեպքեր, երբ որ այդ սկանդալների արդյունքում պաշտոնատար անձին պատժվում են, ինչը նաև տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, և այդ օրինակները առկա է այսօր, որ մենք պատժում ենք մեղավորներին, բայց կան դեպքեր, երբ որ քաղաքական գործիչները չեն մեղավոր, այլ կոնկրետ երևույթների համար կամ կոնկրետ պատասխանատուներ, որոնց նկատմամբ քրեական գործեր են հարուցվում և նրանք կրում են իրենց պատիժները։ Հենց որ այդ քաղաքակիրթ գործից երկուսն էլ Հայաստանի Հանրապետությունը նույնպես արկա է։ Տիգրան Սարգսյանը այդպես էլ հստակ պատասխան չտվեց, թե իր հրաժարական ներկայացնելու, թե իր պաշտոնանկության մասին չպազրույցում հնչած բազմաթիվ հարցերին։ Խոսեց նաև արտգործնախարարության շենքը վաճառելու մասին, ասաց դրանով լուծվեց 3 խնդիր՝ արտգործնախարարության արդարադատության նախարարությունների շենքերի խնդիրը, նաև քաղաքում բարձրակարգ հյուրանոցի կարիք կար, դրա տեղն էլ գտնվեց։ Գործարքը բավականին շահավետ էր։ Վերջում կառավարությանն ուղված պատգամավորների որոշ հարցադրումներ ներկայացնեմ։ Հայազգային կոնգրեսի խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը ցանկացավ ճշտել, արդյոք Ռուսաստանից գնվող գազի գինը արդեն իսկ թանկացել է, բայց ժողովուրդը դրանից տեղյակ չէ, արդյունքում գոյացել է հսկայական պարտք։ Այն մարելու նպատակով կառավարությունը որոշել է հայ-ռուս գազարտի մեր բաժնե մասը, բաժնետոմսերի 20%-ը 63 միլիարդ դրամով ռուսական կողմին վաճառել։ Էներգետիկայի նախարարը չհստակեցրեց, արդյոք մեր կառավարությունը նման որոշում է կայացրել։ Բանակցությունները ընդանում են գաղտնի, ինչի համար գաղտնի, որովհետև միայն մենք չենք, Ռուսաստանը բոլոր ՀՍՀ-ի մյուս պետություններին է վաճառում և յուրաքանչյուրի նկատմամբ ունի առանձնահատուկ մոտեցում։ Բանակցությունները ավարտելու պես բոլորին տեղյակ կպահենք։ Այս պահին նման հայտարարություն անել որոշում կար չկա, չկա, այս պահին չունենք տենց որոշում։ Նալբանդյան և Մամեդ Արև հանդիպումը կկայանա 2 օրից, հոկտեմբերի 27-ին։ Նալբանդյանը կհանդիպի Մամեդ Արևին և Միսկի խմբի համանախագահներին 2 օրից, հոկտեմբերի 27-ին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Փարիզում հանդիպում կունենա Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամադրևի և ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ։ Այս մասին տեղեկանում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրությունից։ Նշենք, որ Նալբանդյան Մամեդ Արև հանդիպման մասին ավելի վաղ հայտնել էին ֆրանսիացի համանախագահ Ժակ Ֆորսեի, իսկ ավելի ուշ նաև ռուսաստանցի Իգոր Պոպովը, սակայն երկուսն էլ հանդիպման ժամկետների մասին ոչինչ չէին նշել։ Պոպովն այնուամենայնիվ 2 օր առաջ ադրբեջանական ապագործակալության հետ զրույցում հույս էր հայտնել, որ այս հանդիպումը կկայանա հենց այս շաբաթ։ Ինչպես նաև Պոպովը հայտնել է, որ հանդիպումից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կայացել են տարածաշրջան։ Վերջում առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որտեղ տեսախցիկը ֆիքսել է, թե ինչպես Թուրքիայի մզկիթներում նամազ անողի գրպանները մոխրազարդում են։ Թուրքիայի Բուրսա քաղաքում ձերբակալվել են 2 եղբայրներ, ովքեր թալանում էին մզկիթ մտած անձանց։ Թուրքական Հուրիեթի փոխանցման Թուրքիայի Բուրսա քաղաքի մզկիթներից մեկում տեղադրված տեսախցիկը ֆիքսել է, թե ինչպես 2 հոգի մտնում են մզկիթի լվացարան, որտեղ կախված են նամազ անողների բաճկոնները, և իբր թե իրենք եւս կախում են իրենցը, այդ ընթացքում մոխրազարդում են կախված բաճկոնների գրպանները։ Այնուհետև եղբայրները կարծես ոչինչ չի եղել,
հետևալ հանգիստ հեռանում են մսկիթից։ Ոստիկանությունն հաջողվել է մսկիթի հարևանությամբ գտնվող խանութների աշխատողներից ճշտել եղբայրների մեքենայի համարը և ձերբակալել նրանց։ Պարզվել է, որ մսկիթում գողության կատարողները 45-ամյա Ռեջեփը և 38-ամյա Չելիքը բուրսա են եկել Տրաբիզոնից։ Այսքանն էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը, մնացեք խաղությամբ։